Ուզում եմ ներկայացնել Վարպետ Մանվել Մնացականյանի պատրաստած գործիքը, որը իմ ձեռքում է, որով այսօր նվագում են հանրապետության շատ-շատ լավ վարպետներ, լավ երաժիշտներ, որոնցով նաև սովորում են և կրթվում են այսօրվա մեր մատաղ սերնդի նոր աճող զարգացող երաժիշտները։ Գործիքի առանձնահատկությունը նանում է կայանում, որ շատ լավ ենթարկվում է վարպետի ձեռքում, կատարողի ձեռքում, ազատ հնչողությամբ, և շատ ուրախ եմ, որ նման վարպետներ ունենք այսօր, որ պատրաստում են մեզ համար նման գործիքներ, որովհետև լավ գործիքի դեպքում երաժիշտի կատարողականը միանշանակ բարձրանում է և կարողանում է երաժիշտը ցույց տալ իր հնարավորությունները ազատ և հանգիստ, անկաշկանդ։ Այդ իսկ պատճառով ուզում եմ խոնին շնորհակալությունս հայտնել վարպետ Մանվել Մնացականյանին նման լավ, նման որակով հնչեղ գործիքներ պատրաստելու համար, և վստահ եմ, որ իմ խոսքին կմիանան և միանում են հանրապետության շատ դուդուկահարներ, ճանաչված և տաղանդավոր երաժիշտներ։ Շատ շնորհակալ ենք և գոհենք, որ ունենք նման վարպետ, որը կարողանում է պատրաստել և մատուցել նման գործիքներ երաժիշտների զարգացման և կատարողականի համար։Thank you.